խնդրում եմ, այդ աննորմալությանը վերջ տվեք։ Հերիք ա ամեն վերանորոգած փոսի համար, որը արվում է շատ վատ, շատ ուշացած, շատ կիսատ, բոլոր ժամկետներից, բոլոր խոստումներից ուշացած, խախտումներով, չգիտեմ, այն քաղաքապետարանի մարդանը, չգիտեմ, որ գնում բրդում է այդ մանկապարտեզի պատերը, սալիկները իրարից քանդվում է, մեր ազգը սենց ինքնավորվում է, ասում է այդ մարդը Հիսուսն էր, մանկապարտեզ վերանորոգեց ուտը։ Ես չեմ, ես էս չեմ կամ մարսեմ էս ինֆորմացիան։ Նույնը, երբ որ էս մրգերը եւ այլն ծաղիկները չի գնում Ռուսաստան, գցեցին, որ պետությունը կսուբսիդավորի, ժողովուրդ, իրանց գրպանի չեն, մենք ենք փակվելու այդ փողը։ Ամեն ինչը թանկանալու է, մենք ենք փակվելու, այդ փողը հողից չի ընկնում։ Ամեն ինչի արժեքը բարձրանալու է, դուք ուղղակի սպասեք, մենք այդ ամեն ինչը վճարելու ենք։ Ինչով եք այտենց ցնծում։ Լավ, մինիմալ, տարրական, պրիմիտիվ բան եմ ասում, չեք հասկանում, որ այդ փողը մենք ենք տալիս։ Հանգիստ եւս, վայ։